Իրավական կրթություն և վերահսկողություն հասարակական կազմակերպությունը ինչպես համապետական ընտրությունների առաջին փուլում, այնպես էլ երկրորդում դիտորդական առաքելություն է իրականացրել ավելի քան 100 ընտրատեղամասերում։ Կազմակերպության ղեկավար Գոր Գրիգորյանն ամփոփել է արդյունքները։ Ըստ արձանագրածի, քվեարկությունն ընթացել է խաղաղ և կազմակերպված, ընդգծում է, գրեթե բոլոր ընտրատեղամասերում ակտիվություն նկատվել է, սակայն ընտրությունների առաջին փուլի համեմատ երկրորդում մասնակցության ցուցանիշը ցած էր, պայմանավորված համավարակի վտանգի, ազգային ժողովի արդեն իսկ կայացած ընտրությունների և երկրորդ փուլում միայն 2 տեխնացու լինելու հանգամանքով։ Դիտորդական առաքելություն կատարած կազմակերպության պատասխանատուն նշում է նաև, որ բոլոր ընտրատեղամասերում պահպանված էին հիգիենայի կանոնները, քվեարկողներին տրամադրվել են անհատական գրիչներ, դիմակներ և ձեռնոցներ։ Ի տարբերություն Արցախի Հանրապետության համապատական ընտրությունների առաջին փուլին, երբ մեր դիտարկած ընտրատեղամասերում արձանագրել ենք լուսանկարելու, բաց քվեարկության, միջատեպեր կապված դիտորդների ներկայության, անօրինականության և օրինականությանը, վստահորեն կարող եմ նշել, որ քվեարկության երկրորդ փուլը ընթացել է ավելի հանգիստ։ Չնայած արձանագրված խախտումներին, դրանք էական ազդեցություն չեն ունեցել ընտրությունների արդյունքների վրա։ Ընտրությունները հիմնականում եղել են խաղաղ, կազմակերպված, ժողովրդավարական չափորոշիչներին համապատասխան։